Տարբեր խոզուկներ են լինում։ Մի խոզուկի անունը լինում է Նավ-Նավ, մյուսինը Նիֆ-Նիֆ, մյուսինը փոքր եղբոր անունը Նուֆ-Նուֆ։ Նրանք ապրում են անտառի հարևանությամբ, ամբողջ ամառ նրանք ուրախ խաղում են, ոչ մի հոգ չունեն խոզուկները։ Ուտելիքը տարածած է, իսկ եղանակը տաք։ Թվում էր ամառը երբեք չի ավարտվի։ Խոզուկները չեն էլ մտածում տուն կառուցելու մասին, քանի որ տաք եղանակին ով է տանը նստելու, բայց ահա հոգ ամառն ավարտվեց ու կասվեց աշնաշունչը։ Նուֆ-Նուֆը, նկատելով թավ տերևները, եղբայրներին առաջարկեց տուն կառուցել, բայց ով էր նրան լսողը։ Եղբայրներն անցան տարված խաղով, ոչ անգամ կառուցեցին։ Մինչև ձմեռ շատ ժամանակ կա, ասում էին նրանք, դեռ կհասցնենք կառուցել։ Նուֆ-Նուֆը որոշեց քարե տուն կառուցել, ձևեց փայտե տախտակներ ու սկսեց իր գործը։ Կարիք չկա քարե տուն պատրաստելու, մտածում է նա։ Փայտե տունն էլ ավելի հեշտ է կառուցել, բացի այդ շատ հարմար կլինի։ Իսկ Նաֆ-Նաֆը իր տունը պատրաստեց ծղոտից ու ծառի բարակ ճյուղերից։ Ինչ կարիք կա քարից պատրաստել, մտածում է նա, ծղոտե տունն ավելի հարմարավետ է։ Դե նոր էին նրանք ավարտել կառուցումը, և վրա հասավ ձմեռը, որ շարժվեց ճանշերտով։ Ձմռան կառույցին նստած սոված գայլի ոռնոցը։ Գայլը եկավ ու կանգնեց Նուֆ-Նուֆի քարե տան առաջ ու ծղոտե տան առաջ ու հարցրեց. «Ինձ ներս չես թողնի, Նաֆ-Նաֆ»։ Խոզուկը վախից ոչինչ չպատասխանեց, միայն ամուր սեղմեց տան դուռը։ Լավ, ես հիմա կփչեմ։ Չէ, ծղոտե տնակ։ Թռավ օդ։ Վախեցած խոզուկները, վախեցած Նաֆ-Նաֆը, վախեցած խոզուկը գնաց ուղիղ քարի տունը։ Իսկ նա գայլն անշտապ գալիս էր նրանց ետևից։ Նա քարե տան առաջ ու հարցրեց. «Ինձ ներս չե՞ք թողնի, խոզուկներ»։ Եղբայրները վախից ոչինչ չպատասխանեցին, միայն ամուր սեղմեց տան դուռը։ Լավ, ես հիմա կփչեմ ու քո տնակն էլ օդ կբարձրանա։ Որքան քրուշ կար, գայլը փչեց։ Քարե տունը թռավ օդ։ Քարե տունը։ Քարե տունը թռավ օդ։ Քարե տունը թռավ օդ։ Հա։ Վախեցած խոզուկները վազեցին դեպի քարե տունը։ Իսկ գայլը գալիս էր նրանց ետևից։ Նա կանգնեց քարե տան առաջ ու հարցրեց. «Ինձ ներս չե՞ք թողնի, խոզուկներ»։ Եղբայրները վախից ոչինչ չպատասխանեցին, միայն ամուր սեղմեց տան դուռը։ Լավ, ես հիմա կփչեմ ու քո տնակն էլ օդ կբարձրանա։ Որքան թոքերով կար, գայլը փչեց։ Բայց տունը կողից չշարժվեց, կրկին փչեց, դարձյալ ոչինչ չեղավ, այնքան փչեց գայլը, մինչև հոգնեց։ Փորձեմ ծխնելու իցիցիները, մտածեց շնչապատառ գայլը, բայց երբ բարձրացավ տան կոտրը, որպեսզի ծխնելու իցիցներ մտնի, Նուֆ-Նուֆը թեժ արեց վառարանի կրակն ու մի կաթսա դրեց վրան։ Գայլն ընկավ ուղիղ կաթսայի մեջ ու խաչվեց, այդպես խոզուկներն ազատվեցին չար գայլից։ Նրանք ողջ ձմեռն ապրեցին քրչե խոզուկի տանը, իսկ գայլն իրանց համար նույնպես քարի տնակներ պատրաստեցին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին։